102-րդ բազարում մեզ դիմավորել է քնչական կոմիտեի պետի տեղակալը, ուղեկցել է ինքը, ռուսական կոմից չգիտեմ ով էր ուղեկցողը, այդպես չեմ էլ հետաքրքրվել, այնտեղ գնացել ենք, մեկուսաններ, թե նախնական կալանքի տեղներ, մի հոգու համար նախատեսված խցում էր, մենք անձամբ խուտ չենք մտել, դռնից հետ անցկից ենք նայել, սովորական խուցեր, ինչ որ այսպես եմ արդոնյալ կամ պայմաններ բան չկային, սովորական ճիշտ ասած թույլատրվելու հետ կապված երևի թե չէր թույլատրվի, բայց մենք էլ ցանկություն չունեցանք ներս մնելու, որովհետև այդ պայտրությամբ քեզ կառավարելը շատ դժվար էր, որ ներս մտնենք, քանի որ մենք գնացել ենք ավելի շատ այդ իրավիճակը հանդարտեցնելու, ներս մտնելու պարագայում ոչ ոք չէր կարող աշխարհորել, թե այդ պայտորությամբ մեր մոտ ինչ զգացողություն առաջ կգա և հետևանքը ինչ կլիներ. Ամեն դեպքում շատ բարդ էր, շատ դժվար էր այդ պային տեսնել ոժրագործին, այդ պային միանշանակ աչքիդ առաջ էր գալիս այդ ընտանիքը, այդ անմեղ երեխան ու այդ վիժվածքը, որ այդ կենդանին կարողացավ մի ամբողջ ընտանիքի կախադեր ու այսօր մի ամբողջ քաղաք, մի ամբողջ պետություն փաստի առաջ են կանգնել, այս ձևի լարված իրավիճակ է, փառք ասա, որ երեք մեր գյումրեցիները լսեցին, ընդունեցին, հանդարտվեցին ու մենք Հանրապետության երկրորդ քաղաքում չունեցանք երկրորդ մարտի մեկը, սա շատ կարևոր էր, նկարահանելու համար մինչև Մոսկվա մեզ տեղեկացրին, որ բանակցություններ եղել, մի կերպ համաձայնություն կա, որ մենք երկու հոգի այցելենք, տեսնենք կանգ ժողովրդին ասենք, հետո եթե մենք միադել էլի նկարահանման պահանջ, այսինքն մենք պահանջներ, այնպիսի պահանջներ ենք տնում, որ այդ պահանջները չէր կատարվում, արդյունքում լինում էր, որ մեկ երկու հոգի պահանջ ներկայացրեցին ժողովրդի կոմից, ժողովուրդը պորպոքված պահանջ ասում է, ժողովուրդը ասում է այո, վերջում պարզվում է, որ այդ պահանջը ի սկզբանե բավարարել հնարավոր չէր, ու դու փակուղային վիճակ առաջ եկավ ժողովրդի մոտ, որ ժողովուրդը պահանջ ներկայացնում են, իրավապահ մարմինները պահանջները չեն կատարում, այսինքն այստեղ արդեն լարվածությունը, քանի կար բողոքում են ռուսի կամ մյուսի 102-րդ բազայտեն, վերջում այդ բողոքի ալիքը դարձավ ոստիկանություն քաղաքացիներ, 16 տարի առաջ էլի այս օրերը, այս ապրումները մենք ունեցել ենք, ժողովրդի դժգոհությունը, բողոքի այս վիճակը ավելի շատ պայմանավորված է դրանով, որ 16 տարի առաջվա կատարվածը թե ռուսական կողմի համար, թե մեր համար պետք է դաս եղած լիներ, որպեսզի նմանատիպ դեպք չլինի, բայց մենք էլ հասկանում ենք, որ ռուսների դեմ բողոքելու խնդիրը չէ այս հարցը, այս հարցը չպիտի քաղաքականացվի, չպիտի հայկական, ռուսական կողմի հարց դարձվի, սա ընդամենը մի ռուս, չգիտեմ ինչ անուն տամ, դրա արած քայլի համար երկու ազգերի, երկու ժողովրդի մեջ այսպես արհեստական լարվածություն գցելը սխալ է, քանի որ մենք գիտենք Հայաստանում եթե կա 1.5 միլիոն չգիտեմ ինչքան ժողովուրդ, Ռուսաստանում 2 միլիոն և ավելի հայ են ապրում, և դրանով մենք ես ամենչով, եթե կոնկրետ ռուս ազգի դեմ ենք, մենք ես պայքարում ուղում, ուրեմն մենք պետք է նաև գիտակցենք, կազմակերպիչները պետք է նաև գիտակցեն, որ 2 միլիոն հայ այնտեղ ամեն րոպե կարող են չգիտեմ ինչի առաջ կանգնել, երեք ես կոնկրետ ես ամեն ինչի մեջ մտել եմ, այդ գիտակցելով, այդ հասկանալով, որ մենք ոչ միայն այստեղ գյումրեցիներին ենք դրել, այսպես ասեմ, հարվածի տակ, նաև Ռուսաստանում գտնվող մեր հայրենագիսներին ենք փաստի առաջ կանգնեցնում, դրա համար փորձել ենք հնարավորության սահմանում, ես շնորհակալ եմ բոլորիցդ, որովհետև քանի որ բոլորս միասին պայքարեցինք, բոլորս միասին ուզեցանք, որ չկար մեկը, թե լրատվամիջոցներից, թե չգիտեմ ով ուզենար Գյումրիում կրկնվեր երկրորդ մարտի մեկը, եւ ամեն մեկս մեր հնարավորության սահմանում արեցինք, նույնիսկ հնարավորությունների սահմանից դուրս արեցինք այն, ինչ որ արվեց, եւ փառք ասա, որ մենք զոհեր չունեցանք։